Հանուն հոր եւ որ Թվո եւ հոգվույն Սրբո, ամեն։ Մատթեոս 17-րդ գլուխ։ 6 օր հետո Հիսուս իրեն հետ առավ Պետրոսը, Հակոբոսը եւ նրա եղբայրը Հովանեսը եւ նրանց բարձր մի լեռ հանեց։ Նրանց առջև այլակերպեց ու իր երեսը փայլեց արեկակի պես, ու իր հանդերձները ճերմակացան լույսի պես։ Եվ ահա երևեցան նրանց Մովսեսն ու Եղիան, ու իրեն հետ կխոսակցեին։ Խոսեց Պետրոսը ու ասեց. Տեր, լավ է, որ էստեղ մնանք, եթե կուզես երեք խրճիթ չինենք, մեկը քեզ, մեկը Մովսեսին, մեկը Եղիային։ Երբ նա կխոսեր, լուսավոր մի ամպ նրանց վրա Հովանի եղավ, ամպից մի ձայն եկավ ասելով. Սա է սիրելի որդիս, որուն հավանել եմ, դրան մտի կրեք։ Աշակերտները երբ լսեցին, երեսների վրա անկան, խիստ վախեցան։ Հիսուս մոտենալով դպավ անոնց ու ասեց. Ելեք մի վախնակ, աչքերնին վերցրին ու մեկը չտեսան, բայց միայն Հիսուսը։ Ամենից առաջ մի հետաքրքիր բան պատմեմ ձեզ, ուրեմն այս Թաբոր լեռն էր, հիմա այնտեղ 3 հատ մեծ եկեղեցի է սարքած։ Ուրեմն մարդիկ այստեղը կարդացել են, ասել են, ուրեմն գնանք այդ եկեղեցին սարքենք։ Բայց հիմիկվա մարդկանց մտածողությունը մի քիչ ուրիշ է։ Մի տարբերություն էլ պատմեմ մտածողության։ Եփեսացի սուղերձի մեջ ասում է, որ Քրիստոսը մեզ ընտրեց աշխարհի ստեղծումից առաջ, այսինքն Քրիստոսը այդ ժամանակ եղել է տիեզերքը ստեղծելուց առաջ, այսինքն Քրիստոսը ոչ մի բանով Աստծուց տարբեր չի, բայց Քրիստոսը նաև իմացել է, որ ես ու դու պտի գանք աշխարհ ու մեզ ընտրել է իր փառքի համար։ Եվ երկրորդ գրածը, որ Աստվածաշնչում, ամեն ով որ հավատա, հավիտենական կյանք ունի։ Առաջվա մարդիկ այս երկուսը կարդացել են, ասել են, ինչ իրար նմանը։ Այսօր մարդիկ ասում են, ինչ թարս է, ինչն է թարս, մենք ենք թարս։ Բացատրեցի, կարողացա լավ հասկացնել, երևի դժվար։ Ուրեմն այն բաները, որ առաջ մարդիկ հավատացել են, որ սրանք իրար լրացնող գաղափարներ են, հիմա մարդիկ կարող են սրանք իրար հակադրել։ Աստված Թոմես ողորմություն անի։ Ուրեմն հետաքրքիր է, որ Ղուկասի մեջ այս բանը պատմում է լրիվ ուրիշ մի տեսակ, ասում է, այդ պայծառակերպելուց առաջ Հիսուսը աղոթում էր, գնացին այդ լեռը եւ աղոթում են։ Եվ Պետրոս առաքյալը շատ հետաքրքիր մի վկայություն ունի այդ լեռան մասին։ Ասում է, մենք, ես, ասում է Պետրոսը, Հակոբոսը եւ Հովանեսը այնտեղ էինք, այդ Սուրբ լեռան վրա տեսանք Հիսուսի կերպարանափոխումը, այլակերպումը, Հիսուսի աստվածային փառքի տարածումը ուխկինների վրա։ Ուրեմն ինչ հետաքրքիր բան է, փոխանակ մենք ուզենանք գաղափարներ առաջ բերենք քրիստոնեության մեջ, մտքեր, թե մեր ընտանիքի մեջ, թե եկեղեցու մեջ, Հիսուսը մեր առջև դնում է փաստը, թե Մատթեոսը, թե Ղուկասը, թե Պետրոսը, հա, մեր առջև դնում են ոչ թե գաղափար, օրինակ շատ հավատացյալներ կասման, ես սենց եմ մտածում, իրան բացարձակ չի հետաքրքրում, թե Աստված ինչ կարծիք եղա, ես շատ վատ ընթացքը։ Բայց այստեղ մենք տեսնում ենք մի ուրիշ բան, Աստված ու եկեղեցին մեր առջև դնում են ոչ թե գաղափար, որ Հիսուսը Աստված է, հապա դեպք են դնում Թաբոր լեռան վրա, աշակերտների, 3 աշակերտների դիմաց Հիսուսը կերպարանափոխվեց, այլակերպվեց, տարբեր մի ընթացք ցույց տվեց։ Մենք կարող ենք դեպքը հավատանք կամ չհավատանք, սա մեր գործն է, բայց ճշմարտությունը դեպքի հետ կապված մենք չենք կարող փոխել։ Նայեք, այսօր ինչքան մարդ կա, ասում են Աստված չկա կամ կա իր համար, մենք մեր համար։
եւ սրանք իրանց դատապարտում են, որովհետեւ Աստծո գոյությունը փաստ է, որը ոչ ոք չի կարա շխտի։ Այո։ Երկու բան պատմվում է։ Երեսը փայլեց արեգակի պես, հանդերձները ճերմակեցին լույսի պես։ Տեսեք այսօր գիտությունը ինչքան է զարգացել, իրոք զարգացել է, այսօր տեխնիկական առաջընթաց կա։ Բայց ես մի հատ հետաքրքիր գաղտնի կասեմ, հլը ոչ ոք չգիտի, թե ինչ է լույսը։ Որոշ բան գիտեք, օրինակ գիտեք, որ ինքը համ մասնիկը, համ ալիքը, բայց այդ ոնց ալնում, որ այդքան վայրկյանում 300,000 կիլոմետր գնում է, շատ քիչ բան գիտեք։ Եվ գրված է, որ նայեք, ուզում եմ մի հատ ուշադիր այս բառերը, չեմ ուզում արտասանեմ։ Երեսը փայլեց արևի պես, հանդերձները ճերմակացան լույսի պես։ Եվ այդ ժամանակ բացահայտ աշակերտները տեսան, որ սա իրանց շոշափած, իրանց հետ հաց կերած անձնավորությունը Աստված է մարմնով հայտնված։ Սա փաստ է։ Արդեն եւ Հիսուսը ինչ ասեց, հիշում եք, ասեց, ես ձեզ հրամայում եմ, ես ձեզ կարգադրում եմ, այս բանը ոչ մեկին չպատմեք, մինչև Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն առնի։ Հա՞։ Ինչի՞ համար։ Ինչի՞ օրինակ չէր ասում, հրաշքներս չպատմեք։ Բայց այս բանը ասում են, որտեղ մարդկային ուղեգով չեն կարա այս բանը ընկալել։ Եվ այսօր, եթե մենք անկեղծ օրեն պայծառակերպությանը հավատում ենք, մենք երկու երկ ունենք, երկու ճանապարհ։ Առաջինը պետք է Հիսուսից փախնենք, երկրորդը պետք է ասենք Հիսուսին, իմ Տեր, իմ Աստված, դու իմ Տերն ես, ես առանց քո ասելու ոչ մի բան պիտի չանեմ, թե մեր տանը, թե եկեղեցում, թե փողոցում։ Այո։ Եվ ուրեմն շատ հետաքրքիր մի հաջորդ պատկերը, ոնց որ այս որ կարդում եմ, ինձ թվաց սենց ոնց որ կինոյի նման է, նկարների նման է։ Եվ ահա երկու հոգի հայտնվել են ու Հիսուսի հետ խոսում են, մեկը Մոսեսը, մեկը Եղիան։ Ուրիշ միտեղ գրում է, որ նրանք խոսում էին Հիսուսի այս աշխարհից տեղափոխվելու, երկինք գնալու մասին։ Ահռելի տեսարան է եղել, որովհետև եթե մենք երազ ենք տեսնում, սովորական մի երազ, մեր վրա է դա ազդում։ Էլուր մնաց տեսիլքը, որ մեզ ցնցում է եւ չեք կարողանում մոռանալ։ Ուրեմն սրանք տեսան իրական դեպք։ Եվ այս իրական դեպքը պայծառակերպության լեռան վրա շատ տարօրինակ էր։ Բայց տեսան նաև Մովսեսին ու Եղիային, որ եկել ու Հիսուսի հետ խոսում էին։ Մի քանի բան մեզ այստեղ պարզա։ Առաջինը, որ եթե քրիստոնյաները հավաքվում են, այնտեղ Աստված կա, չէ՞։ Ուրեմն եթե մենք տան մեջ աղոթք ենք անում, մեր տունը տարօրինակ ձևի սրբվում է, դառնում է սուրբ։ Պետրոս առաքյալը այդ լեռը բարել անց է դրանից, ասում է սուրբ լեռը, հա՞։ Մեր տան մեջ եթե մենք 30, 40, 20 տարի, 10 տարի, 5 տարի, 3 օր աղոթք ենք անում, մեր տունը դառնում է մի սուրբ վայր։ Հետևաբար մենք պետք է տան մեջ շատ լուրջ ապրենք, բարդ բաներ չանենք, բարձր չխոսենք։ Յուր չեմ անում ինչ էր եղել, ես երեխա էի, այսպես պատանեի, գոռացի բան ուրախությունից, կարծեմ գոլ էր եղել այդ ֆուտբոլը։ Ես հետը ասեց, այ տղա, ասեց, վեր տան մեջ տեսել ես մեկը գոռացի։ Ես չգիտեմ հիմա էլ
Wie kann Vati rein, Markasi, Sinke Mare? Weit hätt du Eligol, ich bin Eligol, Vati. Als ich jetzt in der Revolution, Armatatsatsrevolution, wo mir dann Orenkin hat der Racket. Hätt er gar nicht vor jetzt Christonia Tarta, wo ich ihm unetzat et Revolution nere, kam Heiren Lons, in Asuma, Hassiat Barnake, Turkere. Ուրեմն այդ խասյատները, սովորությունները կարողացա ոմա մի մասը մի կողմ շպրտել Աստծո զորությունը։ Դա կարևոր բան է։ Ուրեմն դուք պատկերացնում եք այդ տեսարանը և առաջի ապրումը, զգացումը, որ սրանք ունեցան վախն էր։ Վախը տարբեր բաներից է գալիս։ Ունակ երեք Das ist das Tate, wie geht es uns dies, wie geht es über das? Der Torniker gab es, in sie wach hat es nicht mehr. Als ich an das Passeli, Hankarzaki, ich das Passpass, Zero, weil es dann Jesus ist, Jana Schmein, und Gide, Papa Inchere, es dann Aschere Passwelle, der Tessele in Jesus, Katarian Passwelle. Եկոր 80-ական թվականներին 78 Մոսկվա ենք շատ գնում քարոշչության, այս քահանաներից 4 թե 5 հոգի էին մեզ հաղորդեցին տալու։ Մնացած ասում էին դուք բան եք, աղանդ եք։ Այս քահանաներից մի օր մեկին ասի, այ տղա, ի՞նչն ենք աղանդ, ասես դուք չեք հավատում, որ Հիսուսը Աստված է։ Ասեցի, այդ հավատացողը ես եմ, խոսողը դու ես։ Ասի, ես քո առաջ կանգնած եմ, ինձ մի հատ հարցրա, դու հավատում ես, թե չէ։ Այս մարդը զարմացա, որ ինքը իմ տեղը չի կարա հավատա, ինքը պետք է ինձ հարցնի։ Այսօր էլ մարդիկ իրար ինչ ասես ասում են, հետո էլ մտածում ինչ ասեն, գիտեք չէ, խոսում ա, չի մտածում, հետո մտածում ա ինչ ասեց, և ամեն ասացի համար հավատացյալը Աստծուն պատասխան պիտի տա, բայց զարհուրելի տեսարանը ինչ էր, Հիսուսը Աստվածային փառքով երևաց, և երևաց Մովսեսը ու Եղյան, չի գրած նրանց ստանդերտները ինչ ձև էին, Ես հավատում եմ, որ նրանք Ադամի նման էին։ Ադամի ինչ որ էր հարկել, ով ասիշում։ Միջեր մեկ որսը։ Աստծո թափը էր հարկել, հա՞։ Ամենաուշեր շորնակ է, հակուստը։ Աստծո թափը, որից մերկացավ մեղ գործելուց։ Ուրեմն, երբ որ մենք շատ անգամ վիճում ենք Աստվածաշնչի մասին, միշտ հիշենք, որ Մովսեսը կամ Օրենքը Մարգարեները, որոնցից մեկն էլ Դավիթն էր, որ սաղմոսները գրեց, չէ, այս բոլորը պատմում են Քրիստոսի փառքը, Քրիստոսի մասին, Աստվածային փառքը ու Աստվածային ներգործման զորությունը։ Հարցը ուրիշ ձևի է, հարցը այն է, որ այդ նույն բանը այսօր կարա կատարվի մեր մեջ։ Հեսա կտեսնենք ոնց։ Հետա կրքիր է, որ տեսարանը ոնց է փոխվում, նայք, ուրեմը, պետրոս տանսում եք եք երեք հատ տաղավար սարքենք, եկեղեցի սարքենք, մեկը Հիսուսի համար, մեկը Եղյայի, մեկը Մովսեսի խոսմա, Մարգարյանումա, բայց այդ ժամանակ տեսարանը փոխվեց, ինչ եղավ, ամպ եկավ, համարդ, ուրեմը, այդքանը քիչ է յանի, հիմա էլ ամպ է գալի, դու պատկերացնում ես այս երեք հոգու վիճակը, հա? Եվ այս ամպը վերևից ձայն եկավ, և մարդիկ շատ վախեցան, շատ քան մեզ թվում է, և այս ձայնը ասեց, սա իմ սիրելի որդին է, դրան նայեք, աշակերտները ասում է, այդ անգամ ոչ միայն վախեցան, երեսները պահելու տեղ չունեին, երեսի վրա գետինը ընկան, Նախ դա երկրպագություն էր աստվածային սուրբ ներկայության մեջ, երկրորդ դա մի հատ աստվածային ողորմություն էր, որպեսի աստծո բարկությունը չհասներ։ Եվ հրեական ավանդույթի մեջ
Ես երեքը պետի փոշի դառնային, չէ՞, որովհետև աստընտեսան, հա՞։ Բայց Աստված ինչ որ ողորմությունով սրանց պահեց, որպեսզի իր ավետարանը քարզեն։ Ես շատ մտածում եմ այս պայծառակերպության տոնի մասին։ Մենք շատ ենք ուզում, որ լուսավոր կյանք ունենանք, ուրիշների զարմացնող կյանք, բայց միշտ պետք է հիշենք, որպեսզի իմ երեսս պայծառակերպի, լույս տա, ես պետք է հուժարեմ, ինչ, Հիսուսի շեպը սակը խրելու։ Եթե ես ուզում եմ իմ մարմինս Աստծո փառքի համար ապրի, ես պետք է հուժարեմ այդ ծեծերը, մտրակների ծեծերը։ Այդ մտրակը, որ խփում էին Հիսուսին, կոչվում էր հռոմեական մտրակ, ծեծելու մտրակ էր, ուրեմն երեք ճյուղ ուներ, ամեն ճյուղի վրա ոսկորից կամ երկաթից այսպես բաներ էին, որ ամեն խփելուց սենց էին անում, այս սենց էին անում, եւ այդ երկաթը մտնում էր մի սփռոտում։ Ուրեմն 39 հատ խփեցին, 39-ը, որ բազմապատկես 3-ով, ինչ անում։ 117 117 վերք բացին Հիսուսի ջանի վրա։ Ուրեմն, երբ որ մենք ուզում ենք մեր վարկը մեզ նայելուց մարդիկ օրհնվեն, լուսավորվեն, մենք պետք է հոշարենք այդ ծեծերի քննադատությանը ամեն բանին եւ դրանք սիրով կրենք։ Առաջի հայացքից թվում է, որ այս առաքյալները, որ նայեցին, այս բաները չհասկացան, բայց շատ լավ էլ ընկալեցին։ Հետագայում այս առաքյալների կյանքը, որ նայում ենք 12-ի, բոլորը այդպես հոշարությամբ նահատակվեցին, ծաղրվեցին աշխարհի մեջ։ Նույնիսկ եբրայեցի սուղերձը գրող Պողոս առաքյալը ասում էր, աշխարհի մեջ ապրեցին, այդ աշխարհը իրանց արժանի չէր, որ իրենք այնտեղ ապրեին, եւ սրանք սիրահոշար էս բանը տարան Աստծո փառքի համար։ Ուրեմն պայծառակերպության տոնը եկեղեցին դրել է եկեղեցու մեջ, եկեղեցու հայրերը որոշել են, որպեսի ամուր փաստարկ, դեպք, իրադարձություն, նախկինում կատարված եղած դեպք, որ Հիսուսը աստվածությունը մենք չքննենք, անուրանալի ձևով այն ընդունենք ու մեր կյանքի մեջ, մեր սրտի մեջ, մեր էության մեջ կյանք դառնա այդ բանը։ Օրինակ տեսեք, գրած է այդ եղիմաս մոգի մասին, ասում է ինքը շատ հրաշքներ էր անում, հա՞, բայց Հիսուսը հրաշալի գործեր էր անում, չգտախ գործեր էր անում։ Հիսուսը ֆոկուս չէր անում, որ մարդկանց զարմացնի։ Ես մի հատ Հակոբյան կա, գնում է այդ մրցումների, շատ հայտի հայ ամենամեծ ֆոկուստիկն է արել, ես ցած թուղթը բռն կտրտում է, ցենց հան բացում է, ես ժյուրին ասում եմ, կարաս Ուրեմն, Հիսուսը ֆոկուս չէր անում, Հիսուսը սքանչելի գործեր էր անում, այսինքն մարդը կարիքը ունի այս բանի անում էր։ Նայեք առաքյալները ինչ են անում, գնում են իրան արթնացնում են, ասում են վեր կաց, Հիսուս վեր կաց, տես ծովի ալիքները ինչքան են բարձացել, տես ինչ ուժեղ քամի է։ Ինքը մարդկանց կարիքներից լինելով այդ բանն արեց։
Բայց որպես առաքյալ, այս առաքյալները պետք է մտածեն. Ախտեր, Աստված մեր է դա, չէ՞։ Ալիքը գալիս է, բարով գա, բարով գնա, հա՞։ Բայց մարդ էին վախենում էին։ Ուրեմն Հիսուսը հրաշք չարեց։ Հիսուսը հրաշալի, հրաշագործ բաներ արեց մարդկանց կարիքները լցնելու համար։ Պատկերացրիք, ինչ սիրուն բան է։ Ուրեմն դեց ֆոկուսներ պետք չի Հիսուսին։ Եվ ֆոկուսներով ոչ մեկին չես կարա զարմացնես։ Բայց դժբախտաբար այսօր շատ տեսակ-տեսակ մարդիկ ֆոկուսներ են ուզում անել։ Բայց Հիսուսը ինչ էր անում։ Մարդկանց կարիքները լցնելու համար բուժում էր անում։ Օրինակ, երբեմն մարդիկ գալիս են, որ իրար հետ աղոթք անենք։ Ամենադժվարը գիտես որն է, ով գիտի։ Մարդը չի կարում ասի իր կարիքը։ Իրանց հարևանի կարիքը գիտի, իր տնեցիների կարիքն ասում, գաղափարական մտքերը արտահայտում։ Համար դասն է։ Այդպես չի։ Պատկերացրեք, հիշում եք այդ քույրին, հա՞։ Հիսուսը կանգնածն ասում է, լավ, քո ուզածը ի՞նչ է, ի՞նչ ես ուզում, որ քո համար անեմ։ Այս քույրը ասեր, աշխարհին խաղաղություն տուր։ Չի ասում, ինչի համար, իր կարիքը կուրություն անցնելն էր։ Եվ մեր աղոթքները սենց անիմաստ կարող են լինել, եթե չկոնկրետացնենք, ռեալ իրական մեր կարիքը չդնենք Աստծո առջև, որն է քո իրական կարիքը։ Եվ երկրորդ դժվարությունը աղոթքի ժամանակ մեր քրիստոնյաների մասն եմ խոսում, հա։ Սա է, որ քրիստոնյաները չեն կարողանում իրանց կարիքների մեջից առանձնացնել ամենակարևորը։ Ես կարիք ունեմ սրան, նրան, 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 5, 6, 7, 10, 20, 30, 100, հա՞։ Ինչքան ուզես ունեք, չէ՞։ Ճիշտը։ Բայց դրանից որն է ամենակարևորը քո կյանքի համար։ Որն է առաջնային այսօր քո համար։ Եվ սա առանձնացնելը շատ կարևոր է, որպեսզի դառնա մեր աղոթքի հիմնական նյութը։ Տեսեք ոնց անում։ Հիմա ես մտքիս մեջ մտածում եմ, այս ինչ բանը, չէ՞։ Բերանով ասում եմ ուրիշ, հա՞։ Աղոթքի մեջ մի հատ ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, ես 2-3 մասի բաժանեցի։ Չի կարելի։ Շատ վատ բան։ Հիսուսն ասում է, ես իսկույն կարողանում եմ ջոկեմ, հասկանամ, որ ձեր սիրտը երկու տակ է կարա։ Այդ պատմել եմ, չէ՞, ձեզ Նախիջևանի թանգարանը գնացինք երկրաբանական, թուրք տնօր են կար, ինձ ասեց, ախպեր ասեց, մենք ձերը չենք, այս ջևը սպարտական տոմսն է, Հիսուսը գա, Աստված գա, այս ջևիցս կհանեմ Մուհամմեդի նկարը, հա՞, ասեց, Լենի նկար, կհանեմ իր նկարը, ասեմ, պարտական եմ, էլի չես ուզում։ Ես քեղ շմարտը ձի զարմացրեց, ես էլ ասի գիտես, Աստված ջևերին չի նայում, սրտին է նայում։ Մենք այսպես երբեքված էլ սիրտ ենք ունենում երբեմն։ Դրա համար մեր աղոթքները Աստծուն հասանելի չեն լինում։ Կամ մի քիչ վերև բարձանալուց, քանի որ խունկի ծուխ չի լինում հետը, չեն բարձանում։ Խունկի ծուխը քրիստոնյաների բարեխոսական աղոթքն է։ Տերը թող ողորմություն անի։ Մենք անցյալ անգամները մի քանի անգամ շեշտել ենք քրիստոնեական կյանքի մեջ էական եղող դեպքերի մասին։ Նայեք, ես կարամ մի հատ գնամ ուրիշ կրոնի մարդը, Երևանում լիքն են այդպես, մախ մարդիկ, լիքը։ Բայց ես չեմ կարող դեպքը, իրադարձությունը փոխել։ Օրինակ, Հիսուսի ծնունդը, այսօր 1912 թիվն է, 2012 թիվը, չէ՞։ Սա նշանակում է, որ
դեպքը կատարվե 2012 տարի առաջ, Հիսուսն ա ծնվե։ Կամ Զատիկը տոնեցինք, չէ՞, Կարոնը, հիշում եք, Զատիկը դեպքի հիշատակությունը, այս դեպքը Հիսուսի մահվան եւ հառավոր հարության տոննա, սա դեպքը, սա չես կարող փոխես։ Այսօր էլ եկեղեցին մի անշարժ բեմա դրե, Քրիստոս դա դրե մեր առջև, եւ այս Քրիստոսը պայծառակերպության տոնով մեզ հայտնվում է։ Նույն Աստվածն է ամենակարող Աստվածը, հավիտենականության հայրը, խաղաղության իշխանը, մեր Տերը ու մեր Աստվածը։ Ամբողջ հարցը սա է. Ինչքանով մենք նրան Տեր ենք ընդունում, ինչքանով մենք նրան խոստովանում ենք, ինչքանով մենք ողորմություն ու շնոր ենք գտնում, այդքանով պիտի մեր կյանքը փառավոր եւ օրհնյալ լինի։ Փառք իրեն, ամեն։